ներկայացնում եմ փաստաթղթի, անվանել եմ դիրքորոշում, միջնորդություն եւ փոխանցեմ դատարանին։ Պատվարժան դատարան, Սամվել Կարապետյանը արդեն շուրջ 13 ամիս է ինչ կալանավորված է։ Կալանավորված է ինչ քրեական վարույթի շրջանակներում, իբրև փաստաբան, օրինականության, իրավաչափության տեսանկյունից պատասխան մինչ օրս չեմ կարողացել տալ իմ պաշտպանյանին։ Ձևական առումով կարող են կարդալ մեղադրանքի որոշումը, մեղադրական եզրակացությունը, բայց երբ մի պարզ հարց է հնչում, թե ի վերջո ինչում է մեղադրվում Սամվել Կարապետյանը, ոչ մեկ ձևով, ոչ այլ ձևով պատասխան չեմ կարողանում տալ։ Բայց փաստը նա է, որ 13 ամիս է, ինչ կալանավորված է։ Մենք խոսում ենք ինտենսիվ խափանման միջոցի մասին, մենք խոսում ենք խափանման միջոցի պահպանման մասին Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած քաղաքական ամենակարևոր իրադարձության ժամանակահատվածում։ Պատվարժան դատարան, այլևս Հայաստանի Հանրապետության քաղաքական պատմության մեջ իրավական բնույթի փաստ է, որ Սամվել Կարապետյանը մասնակցեց քաղաքական գործընթացներին տնային կալանքի պայմաններում։ Արդյոք դրա շրջանակներում հնարավորությունը, որը ընձեռվեց այլևս ձեր որոշմամբ, որ տեսակցությունների, շփման եւ հաղորդակցման սահմանափակումների մեղմացում տեղի ունեցավ, կարևոր էր։ Միանշանակ կարևոր։ Այդ ժամանակահատվածում մենք խոսում ենք մի իրավիճակի մասին, երբ Սամվել Կարապետյանը, որպես Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի առաջնորդ եւ Ուժեղ Հայաստան կուսակցության նախագահ, ունեցավ հանդիպումներ գրեթե 20,000 մեր հայրենակիցների հետ։ Շրջանակը իսկապես աննախադեպ է։ Տնային կալանքի պայմաններում նման ծավալի հաղորդակցումը աննախադեպ է։ Ունեցավ հաղորդակցում բազմաթիվ զանգվածային լրատվության միջոցների հետ։ Լինի դա ուղիղ եթերի ձևաչափով, լինի դա միջազգային մամուլի հետ հաղորդակցումը եւ այլն։ Այդ ողջ ժամանակահատվածում մի հարց հնչեցնեմ։ Այս դեռևս մեզ համար չպարզված քրեական վարույթի շրջանակներում ապացուցման մի ինչ-որ գործընթացի միջամտեց Սամվել Կարապետյանը, ունենալով այն հեղինակությունը, որը ունի, որևէ ձևով միջամտեց, որևէ ձևով այս քրեական վարույթը տուժեց։ Ոչ։ Ավելին, պատվարժան դատարան, ես իսկապես պրոբացիայի ծառայությանը դիմեցի, խնդրելով, որ ստանամ պարզաբանում 2026 թվականի ապրիլի 19-ին հաջորդած ժամանակահատվածում, այդ թվում փաստը վկայակոչելով, որ հազարավոր անձանց հետ ունեցել է հանդիպումներ, որևէ ոչ պատշաճ վարքագծի վերաբերյալ տվյալ ունեն թե ոչ, իրենց վերահսկողական գործառույթների իրականացման շրջանակների պայմաններում ինչ որ խնդիր տեսել են թե ոչ, եւ ինչ ենք պարզում, պատվարժան դատարան, այսինքն շուրջ 3 ամիս տնային կալանք, հազարավոր անձանց հետ հանդիպումներ, հյուրընկալում, շփում, հաղորդակցում, բայց խնդիր ունեցել ենք։ Սարքի մարտկոցը 2026 թվականի հունիսի 12-ին մի քանի ժամով նստել էր։ Մարտկոցը։ Այսինքն 3 ամիս խոչընդոտելու ռիսկը, հիշեցման կարգով, որպես խնդիր արձանագրման պայմաններում, միակ խնդիրը, որ պրոբացիայի ծառայությունը տեսել է, դա էլեկտրոնային հսկողության սարքի մարտկոցի խնդիրն էր։ Դա էլ հարց է, մարտկոցի խնդրի հետ կապված մեր կողմից էր խնդիրը, թե ամեն դեպքում մարտկոցը ինքնին խնդիր ուներ, որտեղ Սամվել Կարապետյանը նաև Հայաստանի Հանրապետությունում երևի թե միակ տնային կալանքի պայմաններում գտնվող անձն է, ում էլեկտրոնային հսկողության սարքը քանիցս փոփոխվել է։ Ես դեռևս ապրիլին էի դրա մասին տեղեկացրել դատարանին, այս խնդիրը բոլոր դեպքերում գոյություն ունի։ Ինչով է դա պայմանավորված, մի օր երևի թե գաղտնի տվյալների հանրայնացման պայմաններում կիմանանք, բայց ամեն դեպքում պրոբացիայի ծառայության կողմից տրամադրած էլեկտրոնային հսկողության սարքի մարտկոցի հետ կապված խնդիր եղել է։ Եվ մենք շատ ցավում ենք դրա համար, բայց ստացվում է տնային կալանք, խոչընդոտելու ռիսկի իբրև վկայակոչում եւ ոչ մի տվյալ ոչ պատշաճ վարքագծի մասին, բացառությամբ մարտկոցի։ Շատ ցավում ենք մարտկոցի համար։ Պատվարժան դատարան, այսինքն եթե սենց խմբավորված դիտարկենք, ունենք մի իրավիճակ, որ Սամվել Կարապետյանը ամենահնարավոր ակտիվ վարքագիծն է դրսևորել տնային կալանքի պայմաններում, ունեցել ենք թվով 10 դատական նիստ, մեր կողմից դրա տեսանկյունից պարտականությունների նկատմամբ դրսևորվել է բացառիկ փութաջանություն, այսինքն նաև պաշտպանների կողմից, նաև չնայած այն հանգամանքին, որ նախընտրական քարոզարշավի պայմաններում են ենք գտնվել, դատարանը որոշակի իմաստով դա հաշվի առել է, որոշակի իմաստով հաշվի չի առել, որտեղ մենք այդ ժամանակահատվածում էլ դատական նիստեր ունեցել ենք։ Եվ ես այստեղ ունեմ հետևյալ դիրքորոշումը, որ դատարանի կողմից նախքան բուն խափանման միջոցի հարցի քննարկման մեկնարկը արձանագրվեց, որ ջանասիրության հետ կապված խնդիր չի եղել։ Մենք էլ ենք գտնում, որ դատարանը ջանասիրության տեսանկյունից անհրաժեշտ գործողություններ է կատարել։ Դե եթե դատարանի կողմից ջանասիրության հետ կապված խնդիր չկա, ուրեմն չի կարող իրավաչափության պայմանի փոփոխություն չլինել, որովհետև ջանասիրության պահպանումը անազատության մեջ գտնվող մեղադրյալին պայմաններում ուղղված է հենց այդ մեկ խնդրին առաջնայնորեն՝ ռիսկերի նվազման։ Ռիսկերը չեն կարող ստատիկ լինել։ Դա դեռևս ունենք Յարժինսկին ընդդեմ Լեհաստանի նախադեպային որոշման պայմաններում Եվրոպական դատարանի, ունենք նաև Սահմանադրական դատարանի իրավական դիրքորոշումներում բացահայտման տրամաբանությամբ։ Չի կարող ռիսկը լինել ստատիկ։ Դրանք դինամիկ են։ Դինամիկ լինելու պայմաններում պատվարժան դատարան 20,000 անձի հանդիպած լինելու պայմաններում, եթե խոչընդոտելու ռիսկը չի նվազում, անկեղծորեն չեմ պատկերացնում, ուրեմն ոնց կարա ինքը լինի դինամիկ իրավաչափության պայմաններում։ Փաստարկ համար 2 պատվարժան դատարան։ Սամվել Կարապետյանը միակ տնային կալանքի պայմաններում գտնվող անձն է, այն տրամաբանությամբ, որ վերջինիս մշտապես ուղեկցում են ՀՀՈԳՎ, ՀЦՎ, Երևան քաղաքի ուղեկցող աշխատակիցները։ Իհարկե, այս հապաղումը որպես այդպիսին բովանդակություն այնքան էլ չի հաղորդում դիրքորոշմանս, եկեք այլ կերպ այն ձևակերպեմ։ Սամվել Կարապետյանին կալանավորված անձանց համար նախատեսված ուղեկցող ծառայողական ավտոմեքենա վերաբերյալ լրագրություն իրականացրեցի ներքին գործերի նախարարության հետ։ Ստացա իրենց հավաստումը, պատվարժան դատարան, շատ սպառիչ պատասխան էր, չակերտներում, որ որևէ խտրական վերաբերմունք չկա, պարզապես ծանրաբեռնվածությունն է, եւ ոստիկանության ծառայողները ունեն լիազորություն աջակցելու պրոբացիայի ծառայությանը։ Ի դեպ, աջակցում բառը, պատվարժան դատարան, իմ համեստ կարծիքով, իրենից ենթադրում է, որ պրոբացիան մի բան անում է, դրա շրջանակներում ոստիկանությունը աջակցում է։ Աջակցել բառը կարծես թե չի նշանակում փոխարինում։ Ի դեպ, կառավարության վերաբերելի որոշումները, որոնք նշվել են նաև ինձ պատասխան գրության մեջ, ուղիղ նախատեսում են բացառապես աջակցելու լիազորություն, աջակցելու իրավասություն, ոչ թե փոխարինում։ Ի դեպ, նաև նույն ոստիկանության կողմից ստացված պատասխաններում միշտ նշվում է, որ իրենք այդ աջակցելու գործառույթը իրականացնում են վարույթ իրականացնող մարմնի գրության հիման վրա։ Սամվել Կարապետյանի գործը միակն է Հայաստանի Հանրապետությունում, որտեղ վարույթ իրականացնող մարմինը իրենց չի գրում, դատարանը ոստիկանությանը չի գրում, բայց ոստիկանությունը գալիս է։ Ոնց է հայտնվում ոստիկանությունը այդ դեպքում, երևի թե դա նաև իրավունքի տիրույթից դուրս պետք է մի օր հետազոտման առարկա դառնա։ Որովհետև այո, այս գործով մենք դա էլ ենք տեսել, հատուկ ուզում եմ ընդգծել, որ այո, դատարանի կողմից որպես վարույթ իրականացնող մարմին միջոցներ նշվածի ուղղությամբ ձեռնարկվեց, բայց լուծում չի տրվել։ Պատվարժան դատարան, ես գտնում եմ, որ մենք ունենք պետության կողմից իր պոզիտիվ պարտականությունների տապալման դեպք, հերթական է ի դեպ, հերթական է բոլոր դեպքերում, որովհետև գործ ունենք ըստ էության ակնհայտ, ակնառու ապօրինությունների հետ Սամվել Կարապետյանի գործով, որը այո մեկնարկել է 2025 թվականի հունիսի 17-ից Մայր Աթոռը պաշտպանող մեկ նախադասության համար, որը ես շարունակում եմ մինչ օրս։ Բայց պատվարժան դատարան, որ ունենանք իրավիճակ, որ հանրային հնչեղություն ունեցող, ես նույնիսկ չեմ էլ ուզում թվարկել անձանց, որտեղ դա այդքան ակնհայտ է, որտեղ անձինք, լինելով տնային կալանքի պայմաններում, երբեք նշված ծառայողական ավտոմեքենայով, որը կալանավորված անձանց համար է նախատեսված, երբեք չեն ուղեկցվել։ Դա տեղի է ունեցել և տեղի է ունենում միայն Սամվել Կարապետյանի դեպքում։ Ի դեպ, նաև ինձ տրված պատասխանից պարզ է դառնում, որ կրկին ծանրաբեռնվածությունն է պատճառը, պատվարժան դատարան։ Այսինքն, օրինակ, Քանաքեռ Զեյթունի ոստիկանության բաժանմունքը հենց լսում է, որ Սամվել Կարապետյանի դատական նիստ կա, չգիտեմ որտեղից է լսում, նաև որովհետև դատարանը օրինակ չի իրազեկում իրենց, երևի պրոբացիայի հետ հատուկ խողովակներ գոյություն ունեն, դրա շրջանակում հենց դրա մասին տեղեկանում են, աննախադեպ ծանրաբեռնվածության մեջ։ Պարոն Վարդևանյան, կներեք ձեզ ընդհատում եմ, մի պարզաբանում, որպեսզի բռնի չլինի։ Այո։ Հիմա մեկ անգամ է հաստատ, առավելագույնը երկու անգամ, որ դատարանը ոստիկանությանը գրություն չի հասցեագրել, Սամվել Կարապետյանի ուղեկցություն իրականացնելու հետ կապված։ Ինչի մասին նախորդիվ տեղի ունեցած դատական նիստերում դատարանը այդ գրագրության բովանդակությունները բացահայտել է կողմերին։ Իսկ երբ որ պրոբացիայի ծառայությունից պատասխան գրություն է ստացել, որ իրենք նման լիազորություն չունեն, ինչ-որ պայմանավորված ոստիկանության միջոցով է ուղեկցումը իրականացվել այն ժամանակ, երբ որ ոստիկանությանը դատարանը գրություն չէր հասցեագրել, եւ հարցեր, թե դա ինչպես տեղի ունեցավ, պրոբացիայի ծառայությունն էր ոստիկանությանը դիմել, որպեսզի իրականացվի ուղեկցումը։ Այդ դեպքից հետո նորից դատարանը դատական նիստերից առաջ Քանաքեռ Զեյթունի ոստիկանության բաժին գրություն հասցեագրում է ուղեկցում իրականացնելու համար։ Իսկ ոստիկանությունը որպես գերատեսչություն արդեն ինչպես է կազմակերպում ուղեկցումը, ձեր կողմից գրագրության արդյունքում ձեզ համար երևի բացահայտել եք։ Պատվարժան դատարան նաև հենց նշված բացահայտման շրջանակում վերաբերելի կառավարության որոշումը, որը նաև հանրայնացրեցին, ըստ էության չի տալիս հնարավորություն կրկին ոստիկանությանը փոխարինելու պրոբացիայի ծառայությանը։ Կներեք, մի անգամ ընդհատեմ, աջակցելու հետ կապված էլ մի անգամ դատարանը իր գնահատման պարզաբանում կողմերին տրամադրել է, որ այն վերաբերելի իրավական ակտերն ու նորմերը, որոնք որ կան, դրանք ոչ թե աջակցման մասին են, այլ հենց ոստիկանության պարտականության մասին, անկախ նրանից, որ կարող է ուղիղ գրված չէ տնային կալանքի տակ գտնվող անձանց ուղեկցում իրականացնելու համար, բայց այն ինչ որ կա, դրանք ոստիկանության համար առաջացնում են պարտականություն իրականացնելու ուղեկցում։ Ես ոչ թե պարտականություն, Պատվարժան դատարան, լսելով ձեր դիրքորոշումը, ըստ էության ես ոչ թե ոստիկանության իրավասությունն եմ կասկածի տակ, այլ ես դրա իրականացման ձևն եմ կասկածի տակ դնում օրինականության տեսանկյունից, վկայակոչելով նաև դրա իրավական հիմքը։ Իրենք պարզապես կարող են աջակցել։ Դա նշանակում է պրոբացիայի ծառայությունը չէր կարող անմասն մնալ այս գործընթացից։ Բայց խաղից ես կրկին կպնդեմ, որ Հայաստանի Հանրապետությունում նման այլ դեպք չկա, զուտ նաև ելնելով, որ բոլոր տեսակ տնային կալանքի պայմաններում գտնվող, նաև հանրային հնչեղություն ունեցող գործերի շրջանակներում անձանց երբևէ այն ոստիկանության ծառայողական ավտոմեքենան, որ ուղեկցումն է իրականացնում Սամվել Կարապետյանի դեպքում, չի իրականացնում։ Բայց այս դեպքում հենց այդ սելեկտիվ մոտեցումը առկա է։ Մոտեցում, որը ուղիղ հակասության մեջ է մտնում նաև կոնվենցիայի թե երրորդ հոդվածի տեսանկյունից, որովհետև էության մեջ դրա նպատակը քողարկված չէ։ Էության մեջ դրա նպատակը լրիվ այլ է, որովհետև ես վստահ եմ, որ դատարանը օբյեկտիվորեն կարող է ունենալ այնքան նաև հենց անաչառությունը, որ գնահատի, ինչպես է ստացվում, որ Սամվել Կարապետյանի դեպքում միշտ ծայրահեղ ծանրաբեռնված են լինում ոստիկանության այլ համապատասխան ստորաբաժանումը, որ իրավիճակ, այսպես ասած, արհեստական ստեղծվի, ուղեկցումը հենց այսպես կազմակերպելու համար։ Իսկ պատվարժան դատարան այս ուղեկցման խնդիրը մեկ գործողությամբ լուծվում է՝ խափանման միջոցի փոփոխմամբ։ Եվ այստեղ հարց է առաջանում, ինչպես դատարանները ունեն պարտականություն գնահատելու անձի առողջական վիճակի հետ կապված հանգամանքների դեպքում խափանման միջոցի փոփոխման հարցը, եթե պետության իրավասու մարմինները անգործության մեջ են։ Եվ նշվածի վերաբերյալ վճռաբեկ դատարանի նախադեպերը առավել քան խոսուն են։ Դրա վերաբերյալ նաև Եվրոպական դատարանի նախադեպերն են առավել քան խոսուն։ Եվ ես գտնում եմ, որ այս դեպքում մենք այդ անալոգյան իրավական դիրքորոշումների տրամաբանության կարող ենք իրացնել։ Ավելին, ես գտնում եմ, որ դատարանը պարտավոր է այն իրականացնել։ Շարունակելով, փաստարկ համար 3 եմ ուզում վկայակոչել։ Պատվարժան դատարան այնպես է ստացվել, որ Սամվել Կարապետյանը, լինելով Ուժեղ Հայաստան կուսակցության նախագահը, ունի հայտարարագիր ներկայացնելու պարտականություն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով։ Նշված է նաև հանրային տիրույթում ևս քննարկվել է։ Դեռևս առկա է նոր նախադեպեր ստեղծելու հնարավորություն երևի թե Սամվել Կարապետյանը միակն է, ով տնային կալանքի պայմաններում գտնվելու փաստի բացահայտման շրջանակներում, ում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ներկայացրել է հստակ պահանջ հայտարարագիր ներկայացնելու։ Այսինքն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը տեղեկացված է դրա մասին, բայց պահանջը ներկայացրել։ 30-օրյա ժամկետի իբրև խախտման հիմքով վարչական վարույթ է հարուցել։ Վարչական վարույթի շրջանակներում, երբ ի վերջո նաև նշված հանգամանքները վերստին ներկայացվեցին, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը որոշեց հետաձգել վարչական վարույթի շրջանակներում նշանակված նիստը, ի դեպ, հենց հաշվի առնելով այն հանգամանքը, որ Սամվել Կարապետյանի խափանման միջոցի հարցի քննարկում պետք է դեռևս տեղի ունենա։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը գտնում է, որ հայտարարագիր լրացնելու համար անձի կողմից բանկեր եւ համապատասխան այլ մարմիններ այցելելը անհրաժեշտություն է։ Ճիշտ ասած, մենք դա գիտեինք, որ անհրաժեշտություն է, եւ հենց դրա համար էլ ասում ենք, որ վարույթ չի կարող հարուցվել, բայց երևի թե հետագայում բացահայտվեց։ Ամեն դեպքում պատվարժան դատարան վարույթը ոչ թե կասեցվել է, այլ հետաձգվել է 10 օրյա ժամկետով։ Այդ որոշումը կայացվել է 2026 թվականի հուլիսի 2-ին։ Դրան նախորդող ժամանակահատվածում նաև հունիսի 23-ին ևս նման որոշում կայացվել է։ Հիմա ինչ-որ իմաստով, պատվարժան դատարան, գտնում ենք, որ սա ևս մի փաստարկ է, որը պետք է գնահատվի։ Այսինքն մեկ իրավասու մարմին ևս գտնում է ողջամտորեն, որ պետք է իրավաչափության պայմանը գնահատվի նաև դրա լույսի ներքո։ Ստեղ պարզապես օբյեկտիվ իրականության հետ գործում ենք։ Հիմա պատվարժան դատարան, երբ դուք ի սկզբանե քննում էիք Սամվել Կարապետյանի խափանման միջոցի հարցը, այդ ժամանակ Սամվել Կարապետյանի կուսակցության նախագահ լինելու կարգավիճակը պայմանականորեն նոր էր բացահայտված դատարանի համար։ Այս 3 ամիսները դուք որպես վարույթ իրականացնող մարմին, կարծում եմ, առավել քան կարող էիք նաև նշված կարգավիճակի շրջանակներում անձի դրսևորած վարքագիծը, դրանից բխող պարտականությունների առկայությունը գնահատել։ Եվ խնդրում ենք, որ դա ևս գնահատվի։ Հիմա մյուս հանգամանքը, որ ուզում եմ վկայակոչել պատվարժան դատարան, դա վճռաբեկ դատարանի 2026 թվականի մայիսին ունի որոշում։ Մենք առիթ ունեցել ենք այս հանգամանքը վկայակոչելու, հիմա ևս գտնում եմ, որ առավել քան ակտուալ է նշվածի վկայակոչումը։ Ըստ վճռաբեկ դատարանի, ծանրակշիռ փաստարկներով հիմնավորման ենթակա է անձին շարունակաբար կալանքի տակ պահելու անհրաժեշտ ու բավարար հիմքերի առկայությունը, այլ ոչ թե համապատասխան երաշխիքների կիրառմամբ անձին ազատ արձակելը։ Պատվարժան դատարան, մենք ինչ ծանրակշիռ փաստարկ լսեցինք հանրային մեղադրողից, որ Սամվել Կարապետյանը շարունակի մնալ կալանավորված, այսինքն որ 13 ամիս տևող կալանքը լինի 16 ամիս տևող։ Լուրջ, օրինակ, ո՞րն է այդ ծանրակշիռ փաստարկը, ես անկեղծորեն ուզում եմ հասկանալ։ Հանրային մեղադրողի խոսքի, եթե ժամկետային տևողությունը գնահատենք, այն տևեց շուրջ 5 րոպե։ Շուրջ 5 րոպե տևի, որ անձը 16 ամիս լինի կալանավորված։ Ես չեմ պնդում, որ հանրային մեղադրողը թող խոսեր պայմանական 1 ժամ։ Ես խոսում եմ նրա մասին, որ այո, կարող է 5 րոպեվա ընթացքում, օրինակ, ասել, այսօրը ոչ պատշաճ վարքագիծ է դրսևորել, նախորդ օրը այս կերպ է խոչընդոտել ապացուցման գործընթացին կամ, չգիտեմ, այսպիսի ոչ պատշաճ վարքագիծ է դրսևորել։ Հակառակը, ես հանրային մեղադրողից նաև լսեցի, որ անձը պատշաճ վարքագիծ է դրսևորել։ Բայց ստացվում է, այդ 5 րոպեվա ընթացքում մենք կարող ենք արձանագրելով հանդերձ, որ անձը պատշաճ վարքագիծ է դրսևորել, բայց թող 16 ամիս լինի կալանավորված։ Ես այստեղ ուղղակի իրավունքի էությունը չեմ կարողանում բացահայտել, որովհետև եթե իրավաչափության պայմանները դինամիկ են, անձի կողմից պատշաճ վարքագիծ դրսևորելը պետք է, չէ՞, հետևանք ունենա։ Հետևանքներից մեկը անձի վարքագծի կանխատեսական այդ ռիսկերի վերանայումն է։ Բայց եթե 3 ամիս անձը պատշաճ վարքագիծ է դրսևորել, դրան նախորդող 10 ամիսների ընթացքում էլ է պատշաճ վարքագիծ դրսևորել, դա ինչ որ բան փոխում է, կարող է ատելից պատվարժան դատարան մի հարց կամ պատասխան առաջանա, որ անձը միշտ պատշաճ վարքագիծ է դրսևորում։ Ողջամտորեն կարող է, չէ՞, այսինքն նժարի վրա որ դնում ենք հավանականությունները, որ մեկն է ավելի հավանականը։ թե օրինակ պատվարժան դատարան ըստ հանրային մեղադրողի 20,000 մարդու հանդիպած Սամվել Կարապետյանը պետք է հենց խափանման միջոցը փոփոխվի, նվազագույնի սկզբունքը առաջնորդվի, այն ժամանակ սկսի հանդիպել այս գործով ներգրաված անձանց, ում ի դեպ մի կարևոր հանգամանք էլ կա, չի էլ ճանաչում։ Այսինքն այդ հանդիպելու եւ միջամտելու տեսանկյունից երևի մենք պետք է խնդրենք մեզ օգնեն, որ մենք իմանանք ոնց միջամտենք։ Իսկ կարող 20,000 հոգու մեջ եղել են այդ անձինք։ Իսկ պատվարժան դատարան, ամբողջ հարցը ինչումն է։ Դուք կարծում եք, Սամվել Կարապետյան, ով ոստիկանության ծառայողների կողմից մշտապես մշտադիտարկման պայմաններում է գտնվել, ավելին, այդ 20,000 անձանց մեջ ես վստահ եմ ոստիկանության ծառայողներ են եղել քաղաքացիական համազգեստով, ովքեր եկել եւ հանդիպել են Սամվել Կարապետյանին։ Այլ հարց կարող է իրանք չգիտեն, որ մենք գիտենք։ Խնդիրը ինչումն է, այդ աստիճան հսկողության պայմաններում 20,000 անձի հանդիպելու պայմաններում դուք պատկերացրեք, եթե նույնիսկ այդ պոտենցիալ ապացուցման գործընթացին խոչընդոտելու նույնիսկ կներեք հարգանքով բոլոր այն անձանց, ում պոտենցիալ մենք պետք է խոչընդոտենք։ Նույնիսկ ականջը լիներ Սամվել Կարապետյանի տանը, ես վստահ եմ մենք շատ ավելի շուտ ունեցել էինք հրատապ դատական նիստ պատվարժան դատարան, որտեղ պետք է խոսեինք ոչ պատշաճ վարքագծի մասին։ Բայց պատկերացրեք, այդ աստիճան հսկողության իրացման պայմաններում մենք ունենք փաստը, թե պրոբացիայից, թե նաև հանրային մեղադրողը իր դիրքորոշումը ներկայացնելուց ընդգծում է, որ դա չի եղել։ Հիմա պատվարժան դատարան, որ դա չի եղել, ոնց դա հետևանք չունենա։ Ոնց չունենա, այսինքն դա է մեր ամբողջ ասածը։ Հիմա մենք չլսեցինք ծանրակշիռ փաստարկ, թե ինչի համար 13 ամիս տևող կալանքը պետք է երկարաձգվի։ Մենք դա չենք լսել պատվարժան դատարան, որ դա չենք լսել։ Ոնց դրա բացասական հետևանքը, եթե տենց կա, որտեղ ի դեպ ես համարում եմ, այստեղ բացասական հետևանք չկա։ Ես համարում եմ, բոլորս պետք է համակարծիք լինենք ազատության կանխավարկածի շուրջ։ Կանխավարկածը միշտ գործում է հօգուտ ազատ արձակման։ Այստեղ մենք վեճ պետք է չունենանք, այսինքն հանրային մեղադրողի հետ կարանք ապացույցների վերաբերյալ վեճ ունենանք եւ դրանք հետազոտելիս լինենք այլ հարցերի շուրջ, բայց ոչ անձի ազատության կանխավարկածի, որի նկատմամբ պարտականություն իրենք են ունենում, ոչ միայն դատարանը։ Իրավունքի գերակայությունը բոլորի համար է։ Ну, առաջին հերթին հանրային իշխանության ներկայացուցիչների, լինի դատարանը, լինի դատախազությունը եւ այլն։ Պատվարժան դատարան մյուս հանգամանքը, որ արդեն հենց միջնորդության շրջանակներում ենք ուզում ներկայացնել։ Այո, Սամվել Կարապետյանի նկատմամբ կրկին աննախադեպ չափի գրավ է իրականացվել։ Մենք առաջարկում ենք դա էլ ավելացնել պատվարժան դատարան։ Թեև հակառակը պետք է դիրքորոշմամբ ներկայացնել։ Ասենք մենք պնդում ենք, որ այն պետք է նվազեցվի, որտեղ եթե 3 ամիսը տևել դինամիկ պրոցեսը, պատշաճ վարքագիծ է դրսևորվում, հետևանքներից մեկը նաև պետք է լիներ գրավի չափի նվազման տրամաբանության վերանայումը։ Մենք առաջարկում ենք այն ավելացնել։ Որովհետև մենք պատկերացնում ենք, որ այո, մենք ինքներս թող միջոց ձեռնարկենք, որ անձի ազատության կանխավարկածը գործի պատվարժան դատարան, այլ ոչ թե խախտվի։ Ոչ թե տրորվի իրավունքը, այլ գերակայի իսկապես։ Մենք նաև այդ իմաստով 400 միլիոնի առաջարկությունը ներկայացնում ենք փոխհանրագումարային այդպիսի մի։ Եվ կարծում ենք պատվարժան դատարան, որ նման պայմաններում ուղղակի ողջամիտ իրականության մեջ, երբ համակցության մեջ գնահատում են անձի դրսևորած վարքագիծը, ակտիվ վարքագիծը ու դրա պայմաններում պատշաճ վարքագիծը, մի հատ էլ նաև երաշխիքի ավելացումը, որի պարտականությունը չունենք, որովհետև ինչպես հենց վճռաբեկ դատարանն էլ նշել է, մենք անհրաժեշտ է բավարար հիմքեր անձի ազատ արձակման տեսանկյունից ապահովելու կարող ենք չներկայացնել, որտեղ հակառակինն է պետք ծանրակշիռ փաստարկը։ Ոստիկանության նման է կանգնում։ Պարտականություն չունեք, բայց ուզում եք աջակցեք։ Դե ստիպված, ստեղծված իրավիճակում դա էլ անենք, պատվարժան դատարան, եթե դա կնպաստի իսկապես իրավունքի ապահովման։ Պատվարժան դատարան մյուս հանգամանքը, որը ուզում ենք նշել։ Այդ առումով թեկուզ 5 րոպե տևողությամբ, բայց դրական իմաստով եմ ուզում ընդգծել։ Ինչ-որ իմաստով կարևոր էր, որ թեև նախնական հենց պարզապես խոսքի շրջանակներում նշեցինք ապացույցների հետազոտման ծավալի հետ կապված, եւ այստեղ կարևոր էր, որ պայմանականորեն ապրիլի 17-ի դատական նիստի շրջանակներում նշված հարցը չէր քննարկվում։ Այսօր մենք ունեցանք նաև հանրային մեղադրողի դիրքորոշում, ապացուցման ենթակա ծավալի, հետազոտման շրջանակի հետ կապված մենք պարզաբանումը ստացել ենք։ Դա մեղադրական եզրակացության հետ ներկայացված է։ Ոչ մի նոր տվյալ այդտեղ չկա։ Ես հիշում եմ պաշտպանության կողմից ներկայացվող վկաների վերաբերյալ հենց հակակոռուպցիոն դատարանում դատավորներից մեկը մի տրամաբանական հանգամանք է նշել։ Ասում է, եթե պաշտպանության կողմն է ներկայացնում ինչ-որ մի անձի որպես վկա լսելու վերաբերյալ եւ իր դիրքորոշումը հետազոտել, հա։ Չէ՞ որ պարզ է, մինչև այդ պետք է հաղորդակցվեն, չէ՞ հետը։ Այսինքն այդտեղ չի կարող ռիսկի աստիճանը գնահատվել այնպես, ինչպես պայմանականորեն մեղադրանքի կողմից ներկայացվող ապացույցի ծավալի։ Հիմա օրինակ բազմաթիվ գործերով փաստաբանական հարցման ենք ենթարկում, արդյունքը ստանում ենք, դրանից հետո նոր դա որպես միջնորդություն ներկայացնում։ Այս ստացվում է հաղորդակցվում ես, չէ՞ հետը։ Այսինքն պաշտպանության կողմից նշված դիրքորոշումը որպես իրավունք ի դեպ իրացվող երբեք չի կարող բացասական լույսի ներքո մեկնաբանվել հնարավոր խափանման միջոցի ինտենսիվությունը հիմնավորելու մասով։ Հետևաբար, պատվարժան դատարան, գտնում ենք դատարանի կողմից վկայակոչած նշված ռիսկը իրավաչափության պայմանների տեսանկյունից փոփոխվել է։ Չի կարող նույնությամբ լինել ինչ ապրիլի 17-ին, հատկապես նաև հաշվի առնելով 2026 թվականի հուլիսի 9-ին ներկայացված դիրքորոշման պայմանները, այլևս հանրային մեղադրողի կողմից բացահայտված է։ Եվ ես վստահ եմ նաև դատարանը նշվածը ևս դինամիկ կարգով կարող է և պետք է գնահատի, որպես իրապես իրավաչափության պայմաններին վերաբերող անկյունաքարային տվյալ։ Պատվարժան դատարան, դատարանը այս քրեական վարույթի առանձնահատկությունները բացահայտել է դեռևս 2025 թվականի հոկտեմբեր ամսին։ Եվ 2025 թվականի հոկտեմբեր ամսին այն բացահայտելով, հետագայում վերադառնալով դրան 2026 թվականի հունվար ամսին, այնուհետև ապրիլից որպես վարույթ իրականացնող մարմին, գնահատելով այս գործի առանձնահատկությունները, դատարանը ունի բացառիկ առավելություն որևէ այլ դատավորի պարագայում, որովհետև այս գործի դինամիկան է դատարանը տեսել, կամ դինամիկայի բացակայությունը, որովհետև այն ինչ տեսել եք հոկտեմբեր ամսին, ըստ էության տեսնում եք նաև 26 թվականի հուլիսին։ Սա լավ է թե վատ է, թող դա գնահատի ի վերջո դատարանը, բայց ուզում եմ ասեմ անձի, կոնկրետ Սամվել Կարապետյանի պատշաճ վարքագծի տեսանկյունից, կարծում եմ այս դինամիկան ժամանակային առավել քան բավարար է ճիշտ հետևության գալու համար։ Եվ պատվարժան դատարան նվազագույնի սկզբունքը չի կարող չգործել։ Բակի չի կարող, դրա մասին է, չէ՞։ Այսինքն պետք է ընտրվի այնպիսի խափանման միջոց, որը իսկապես անհրաժեշտ է, իսկապես համաչափ է, իսկապես ողջամիտ է։ Տնային կալանքը այս երեք չափորոշիչներից ոչ մեկին էլ չի համապատասխանում։ Սամվել Կարապետյանի դեպքում։ Պատվարժան դատարան, վերջին փաստարկը, որ ուզում եմ վկայակոչել, հետևյալն է։ Սա ի վերջո մեկ քրեական վարույթ է։ Մեկ քրեական վարույթ, որի շրջանակներում կան մի քանի մեղադրյալներ։ Այո, յուրաքանչյուրի դեպքում պետք է առանձնահատուկ կերպով գնահատվի խափանման միջոցի հարցը։ Յուրաքանչյուր դեպքում։ Հիմա պատվարժան դատարան, ունենք իրավիճակ, որ այն ինչ մեղսագրվում է Սամվել Կարապետյանին, տեխնիկական ձևակերպմամբ copy-paste-ի տրամաբանությամբ գրված է նաև մի դրվագի մասում այլ անձանց վերաբերյալ։ Նա ուզում եմ հասկանալ, ոնց է ստացվում, որ քրեական վարույթը պատշաճ կերպով ընթացք ստացել է, չի փլուզվել, ողջամտորեն գնում է առաջ։ Դատարանն էլ այո արձանագրել է, որ ջանասիրությունն էլ ապահովված է։ Այդ դեպքում ի՞նչն է խնդիրը, որ նվազագույնի սկզբունքը չգործի Սամվել Կարապետյանի դեպքում։ Ի դեպ, անկեղծորեն, պատվարժան դատարան, մեր պատկերացումը վարչական հսկողության դեպքում դա ծայրահեղ միջոց է։ Մենք գտնում ենք իսկապես, որ Սամվել Կարապետյանի դեպքում միայն պարզապես գրավի կիրառումը որպես խափանման միջոց առավել քան բավարար լինելու է։ Սամվել Կարապետյանը հանրային գործունեություն իրականացնող անձ է, պատվարժան դատարան։ Ես ուզում եմ այս հանգամանքը իսկապես գնահատի դատարանը։ Սամվել Կարապետյանի կողմից բոլորիս համար անհասկանալի, բայց մյուս կողմից բոլորիս համար հասկանալի քաղաքական հետապնդման պայմաններում որևէ կերպ վարքագից ոչ պատշաճ դրսևորելը, այդ վնասը ոչ միայն զուտ իրավական կառուցակարգն է, գրավի բռնագանձումը եւ այլն, հանրային հեղինակությանն է վնաս պատճառը։ Ու որ մտածենք, հանուն ինչի, հանուն ինչի, այսինքն մի գործի, որի հետ ոչ մի առնչություն չունի Սամվել Կարապետյանը, բացառությամբ այն հատվածի, որ այո, Սամվել Կարապետյանը պաշտպանել է հայ առաքելական եկեղեցին եւ պաշտպանել է։ Եթե նշվածն է խոչընդոտելու ռիսկի տեսանկյունից, քավ լիցի, եկեք ընդունենք, այո, հայ առաքելական եկեղեցին պաշտպանել է Սամվել Կարապետյանը։ Եթե դա է խոչընդոտելու ռիսկը, ընդունում ենք։ Եթե դա Հայաստանի Հանրապետությունում իրավաչափության պայմանի տեսանկյունից ռիսկ է, շատ է։ Բայց կարծես այդպես չի պատվարժան դատարան, որովհետև հանրային մեղադրողը կարծես այլ դրվագի մասին է խոսում։ Հիմա այլ դրվագի հետ էլ առնչություն չունի, որը ապացուցել ենք, որ չունենք պատվարժան դատարան վարքագծով։ Իրավական ամրագրումը դրա կստանանք ավարտին։ Մի հանգամանք էլ եմ ուզում նշել իրավաչափության պայմանների տեսանկյունից, պատվարժան դատարան, մենք ներկայացրել ենք քրեական հետապնդումը դադարեցնելու վերաբերյալ միջնորդություն։ Այդ միջնորդության շրջանակներում մենք բավականին լայն շրջանակ ենթադրող հարցերի ենք անդրադարձել։ Չեմ կարող դա նույնացնել նրա հետ, ինչ մենք ունենանք հիմնական դատալսումների շրջանակներում, բայց առնվազն այնպիսի տվյալներ են բացահայտվել, որոնք էական նշանակություն ունեն։ Դրա վերաբերյալ ներկայացվել են հակափաստարկներ, որոնք էական նշանակություն ունեն։ Դատարանի կողմից դրա վերաբերյալ հնչեցվել են հարցադրումներ, որոնք էական նշանակություն ունեն։ Իրավաչափության պայմանի տեսանկյունից չի կարող հարցը դիտարկվել զուտ նախնական դատալսումների փուլում ենք դեռ, թե ոչ։ Յուրաքանչյուր հարցը իրենից բովանդակություն է ենթադրում։ Յուրաքանչյուր հարց։ Եվ ես համարում եմ առնվազն, որտեղ նաև գրավոր միջնորդություն ենք ներկայացրել, քրեական հետապնդման դադարեցման հետ կապված կառուցակարգի իմաստով մենք բավականին լայն միջնորդություն ենք ներկայացրել։ Մենք դրվագները բավականին խորությամբ ենք գնահատել։ Սա էլ պետք է ազդեցություն ունենա։ Չի կարող չունենալ։ Պատվարժան դատարան, իհարկե, իրավական փաստարկում չի հանդիսանում, բայց սա էլ եմ ուզում նշել։ 2022 թվականի դեկտեմբեր ամսին, երբ վերադարձա փաստաբանական գործունեությանը, նախքան այդ լինելով ազգային ժողովում պատգամավոր, մի քանի դատական նիստեր, որոնք կառանձնացնեի, դրանցից հենց մի քանիսը տեղի են ունեցել ձեր նախագահությամբ, պատվարժան դատարան։ Այնպես է ստացվել, որ հավանականությունը բավականին բարձր է, որ կրկին փաստաբանական գործունեության առնվազն որոշակի ժամանակահատված չեմ զբաղվել։ Ձեր նախագահությամբ հնարավոր է սա իմ վերջին դատական նիստն է, որին մասնակցում եմ։ Իրավական փաստարկ չի գնա։ Բայց պատվարժան դատարան, ես անկեղծորեն հավատում եմ, նաև ելնելով հենց այն հանգամանքից, որ նշեցի ես, եթե մի քանի դատական նիստեր առանձնացնեմ, մեկը կլիներ հենց ձեր նախագահությամբ տեղի ունեցած նիստերը։ Ես տեսել եմ դուք ինչպես եք իրավունքը ապահովում։ Ես տեսել եմ ինչպես եք իրավունքը պաշտպանում։ Տեսել եմ։ Անկեղծորեն, եւ շատերը օրինակ դա չէին պատկերացնի, բայց ես տեսել եմ դա։ Պատվարժան դատարան, անկեղծորեն եմ ասում։ Շատ հավատում եմ։ Երբեք չի եղել, որ չհավատամ։ Ես ցանկացած միջնորդությունը նույնիսկ ամենաանհավանական պայմաններում ներկայացնելու ընթացքում ես միշտ դրան հավատացել եմ։ Այո, Հայաստանի Հանրապետության երևի 99%-ը կարծում էր, որ Սամվել Կարապետյանը նախընտրական քարոզարշավի ընթացքում պետք է լինի տնային կալանքի պայմաններում։ Այն 99%-ը ճիշտ դուրս եկավ, ես այն 1%-ի մեջ։ Քավ լիցի։ Բայց ես հավատում եմ նրան, որ իսկապես չի կարող, երբ վճռաբեկ դատարանը ասում է ծանրակշիռ փաստարկ ներկայացրել, այդ ծանրակշիռ փաստարկը չլինի, բայց տնային կալանք լինի։ Ես հավատում եմ, որ այդպես պետք է չլինի։ Եվ իսկապես նաև դրա համար կարծում եմ ներկայացրեցինք այնպիսի մենք մեր հերթին փաստարկներ առանձին խմբերով, որ կարող են բավարար լինել խափանման միջոցի փոփոխման։ Պատվարժան դատարան, Հայաստանի Հանրապետություն չկա մարդ, վստահ եմ դա պնդում, որ կարող է մտածել, որ Սամվել Կարապետյանը իր անցած կենսագրությամբ, իր ունեցած ճանապարհը, որը իսկապես շատ մեր հայրենակիցների համար միշտ օրինակելի է։ Դրա պայմաններում պետք է ինչ-որ ապացուցման գործընթացին միջամտի ու խոչընդոտի, ինքնին դա վիրավորական է։ Ինքնին դա վիրավորական է։ Այսինքն մենակ դրա ռիսկի մակարդակում խոսելը դրա մասին վիրավորական է։ Էլ չասեմ դրա ինչ-որ կերպ իրականության դառնալը։ Անհնար է։ Խնդրում եմ պատվարժան դատարան առաջնորդվել նվազագույն սկզբունքով փոփոխել Սամվել Կարապետյանի նկատմամբ իրացած խափանման միջոց տնային կալանք։ Իսկ թե որ խափանման միջոցը դատարանը կորոշի կիրառել, մենք գտնում ենք իսկապես, որ նվազագույն սկզբունքը իրենց ենթադրում է հենց նույնիսկ բացառապես գրավի կիրառում։ Բացառապես։ Ու պատվարժան դատարան։ Նաև կարծում եմ հենց կազմակերպչական իմաստով, բնավ չեմ ուզում միջամտել դատարանի իր նաև արձակուրդի իրավունքին և այլն, բայց փաստը նա է, որ մենք այս դատական նիստին հաջորդող տևական ժամանակահատված նիստ չենք ունենում։ Հա, տենց լինում է, իհարկե։ Տենց լինում է, նորմալ է։ Ուղղակի դրա նորմալության ամբողջականության համար դրա բացասական հետևանքը Սամվել Կարապետյանը չպետք է կրի։ Սա է ամբողջ հարցը։ Ու կարծում եմ նորմալ է այդ դիրքորոշումը հենց տենց որ լինի։